Մարիոս Կարոյան, Կիպրահայ քաղաքական ու պետական գործիչ, դեմոկրատական կուսակցության նախկին առաջնորդ, Կիպրոսի ազգային ժողովի նախկին նախագահ։ Պարոն Կարոյան, իդեմս ձեզ ես կրկին համայնքրացու հանդիպեցի, ձեր նախնիներն էլ էին Էրզրումից, հա, որքան գիտեմ։ My grandmother Տատս ինձ շատ է պատմել Էրզրումի մասին։ Նա 7 տարեկան է եղել, երբ ընտանիքը ստիպված փախուստի է դիմել, բայց լավ հիշում էր ամեն ինչ։ Տատս ողջ էր մնացել, բայց կորցրել էր հարազատներին, զրկվել էր արմատներից։ Նա մեզ հաճախ ասում էր, ինչ էլ լինի, պահպանեք արմատները, հավատարիմ եղեք արմատներին։ Ինչով էին զբաղվում տատիկը, պապիկը, երբ արդեն տեղափոխվեցին Կիպրոս, հաստատվեցին այստեղ։ the father and the mother of my grandmother Տատիս ծնողները Էրզրումում կալվածքներ են ունեցել, հարուստ մարդիկ են եղել։ Երբ ցեղասպանությունից փրկվելով հասել են Լիբանան, սկսել են առևտրով զբաղվել։ Հետո տեղափոխվել են Կիպրոս։ Այստեղ Կիպրոսում տատս ծանոթացել է պապիս հետ, ով նույնպես հայ փախստականների զավակ էր։ Նրանք հաստատվել են Լիմասոլում ու կամաց սկսել են ոտքի կանգնել։ Տատս ու պապս կարողացել են հորս լավ կրթություն տալ։ Ձեր հայրիկը, որքան գիտեմ, ֆուտբոլով էր զբաղվում եւ երբ դուք երիտասարդ էիք, պատանի էիք, նույնպես դուք ձեզ պատկերացնում էիք ապագա ֆուտբոլիստ եւ անգամ փորձեր էիք անում այդ ուղղությամբ բավական հաջող։ of course my father who was Հայրս ընտանիքի ավագ որդին էր։ Նա շատ երիտասարդ տարիքից սկսել է աշխատել։ Տարբեր ապրանքներ է վաճառել։ Ցերեկը աշխատել է, երեկոյան ֆուտբոլ է խաղացել։ Լիմասոլում ֆուտբոլային լավ թիմ կար։ Հայրս այդ թիմի դարպասապահն էր։ Նրա սպորտային տաղանդը նկատել են ու հրավիրել ազգային հավաքական։ Լավագույն թիմերը իրար հետ մրցում էին հորս համար։ Անգամ անգլիական հայտնի մի թիմից էր հրավեր ստացել, բայց ընտանեկան խորհրդում որոշել են, որ չարժե հայրենիքը լքել։ Լոնդոն տեղափոխվելու փոխարեն հայրս տեղափոխվում է Նիկոսիա ու սկսում է խաղալ տեղի հայկական ֆուտբոլային թիմում։ Այն կոչվում էր Այմա, հայ երիտասարդաց միության թիմն էր։ Հայրս օգնեց Այմային շոշափելի հաջողությունների հասնել, ու տարիներ անց ես էլ սկսեցի խաղալ նույն այդ հայկական թիմում, բայց ես ոչ թե դարպասապահ էի, այլ կիսապաշտպան։ Նույն այդ թիմում խաղում էր Վարդգես Մահտեսյանը, ով հիմա Կիպրոսի խորհրդարանի պատգամավոր է։ Մենք նրա հետ հիմա էլ շատ լավ ընկերներ ենք։ Պետք է ասեմ, որ իմ հաջողությունները ֆուտբոլում ավելի համեստ էին, քան հորս դեպքում էր, բայց հայերի պատիվը պաշտպանել Կիպրոսում մեր թիմին հաջողվում էր։ Դե եթե մանկական տարիքում երազում էիք ֆուտբոլիստ դառնալ, ապա պատանեկան տարիքում արդեն որոշել էիք, որ պետք է քաղաքականությամբ զբաղվեք, հա։ when I was younger Երբ փոքր էի, իսկապես հավատում էի, որ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ եմ դառնալու։ Եղավ մի պահ, երբ լուրջ երկընտրանքի առջև էի հայտնվել։ Ամբողջովին նվիրվեմ ֆուտբոլին, թե շարունակեմ ուսումս։ Բարեբախտաբար լսեցի ծնողներիս խորհուրդը ու ընտրեցի երկրորդը, բայց կոնկրետ մասնագիտության հարցում ծնողներիս հետ համաձայնության չէինք գալիս։ Մայրս ուզում էր, որ ես բժիշկ դառնամ, իսկ ես ցանկանում էի դիվանագետ կամ քաղաքագետ լինել։ Ծնողներիս խաբել էի։ Նրանք կարծում էին, թե ես բժշկական ֆակուլտետ եմ դիմել, բայց իրականում միջազգային հարաբերությունների ֆակուլտետն ընդունվեցի։ Մարիոս Կարոյանը մագիստրոսի կոչումը ստացել է իտալական Փերուջա քաղաքի համալսարանում։ Այնտեղ սովորելու տարիներին ակտիվ հասարակական ու քաղաքական գործունեություն է ծավալել։ Հետևելով Կիպրոսի նախագահ Սպիրոս Կիպրիանուի կոչին, մեր հայրենակիցը ուսումը ավարտելուց հետո վերադառնում է Նիկոսիա, ուր եւ սկսում է իր քաղաքական կարիերա։ Cyprus Mile պարբերականը նրա կարիերայի մեկնարկը համեմատել էր Մեծիորի թռիչքի հետ։ 1991-ին 29-ամյա Կարոյանը նշանակվում է խորհրդարանի նախագահի աշխատակազմի ղեկավար։ 97-ին ընտրվում է դեմոկրատական կուսակցության կենտրոնական կոմիտեի անդամ։ Նախագահ Տասոս Պապանդոպուլոսի օրոք ղեկավարում է նրա մամլոյցարայությունը։ 2006-ին Կարոյանը ընտրվում է ազգային ժողովի պատգամավոր։ Եղել է կուսակցական խորհրդարանական խմբակցության ղեկավար ու արտաքին հարաբերությունների մշտական կոմիտեի նախագահ։ Նույն 2006 թվականին հաղթում է դեմոկրատական կուսակցության նախագահի ընտրություններում, ստանալով պատվիրակների ձայների 60%-ը։ 2008-ի մարտին ազգային ժողովի նախագահ է առաջադրվում։ Նրա դեմ չէր քվեարկել պատգամավորներից ոչ մեկը։ Այսպիսով Մարիոս Կարոյանը դարձել էր Կիպրոսի պատմության մեջ խորհրդարանի ամենաերիտասարդ նախագահը։ Այժմ մեր հայրենակիցը որևէ պետական պաշտոն չի զբաղեցնում։ Նա երկրի նախագահի առընթեր գործող կիպրական խնդրի կարգավորման հարցերով ազգային խորհրդի անդամ է։ Հաճախ արևմտյան մամուլում հանդես է գալիս մեկնաբանություններով, ներկայանալով որպես քաղաքական վերլուծաբան։
եթե դուք չհանդիպեիք Իտալիայում Կիպրոսի այն ժամանակվա նախագահ Կիպրիանոին, ով այդ ժամանակ պաշտոնական այցով Հռոմում էր, հնարավոր է դուք չզբաղվեիք գործնական քաղաքականությամբ, այլ լինեիք ուղղակի քաղաքագետ կամ տեսաբան։ I have to say that when I was at the age of 80-ականներին ես դեմոկրատական կուսակցության երիտասարդական կառույցի ակտիվ գործիչ էի։ Դա Կիպրոսի հնագույն կուսակցությունն է։ Այն հիմնադրել էր Կիպրոսի arczepiskopos Մակարիոսը, ով նաև հանրապետության առաջին նախագահն էր։ 80-ականներին այդ կուսակցությունը ղեկավարում էր Կիպրոսի նախագահ Սպիրոս Կիպրիանոն։ Նրա հետ հանդիպելու առիթներ ես մինչ այդ էլ ունեցել էի, բայց Իտալիայում տեղի ունեցած մեր հանդիպումը իսկապես ճակատագրական եղավ իմ կյանքում։ Կիպրիանոն քաղաքականությունում իմ կնքահայրն է եղել։ Նա շատ լավ գիտեր հայոց պատմությունը ու սիրում էր հայերին։ Ինձ համար մեծ պատիվ էր այն, որ նա Հռոմ կատարած իր պաշտոնական այցի ընթացքում ժամանակ գտավ ինձ հետ հանդիպելու համար։ Այդ հանդիպումը նրա նախաձեռնությամբ էր։ Նա առաջարկեց ինձ վերադառնալ իր հետ Կիպրոս ու ավելի ակտիվ ներգրավել կուսակցական գործունեությանը։ Ես կարող էի կարիերաս սկսել Իտալիայում, ինչպես շատերը ինձ առաջարկում էին, բայց հետևեցի նախագահի կոչին ու վերադարձա Կիպրոս։ Սկզբում ղեկավարում էի Նիկոսիայի կուսակցական կազմակերպության երիտասարդական թևը, այնուհետև ընտրվեցի կուսակցության երիտթևի ղեկավար ու կենտրոնական կոմիտեի անդամ։ Խորհրդարանական գործունեությունը ինձ առանձնապես չէր ձգում։ Երբ ինձ առաջարկեցին ստանձնել ներկայացուցիչների պալատի նախագահի աշխատակազմի տնօրենի պաշտոնը, կտրականապես հրաժարվեցի։ Համարում էի, որ շատ ավելի օգտակար կարող եմ լինել երիտասարդական շարժման մեջ։ Մի օր առավոտյան նախագահ Կիպրիանոն ինձ իր մոտ կանչեց։ Նա ինձ ասաց. «Լսիր ինձ տղաս, ուրեմն այսպես է լինելու։ Կամ դու համաձայնում ես գնալ խորհրդարան ու աշխատել այնտեղ, կամ ես քեզ կուսակցությունից կհեռացնեմ»։ Ես համաձայնեցի, բայց պայմանով, որ առավոտվա 8-ից մինչև 4-ը կաշխատեմ խորհրդարանում, իսկ 4-ից երեկոյան 8-ը կուսակցությունում։ Այդպես էլ եղավ։ Մի քանի տարի խորհրդարանում աշխատելուց հետո դարձա նախագահի վարչակազմի հասարակայնության հետ կապերի ծառայության տնօրեն։ Միաժամանակ նաև կառավարության մամլո խոսնակի տեղակալն էի։ 2006 թվականին համարձակվեցի թեկնածությունս առաջադրել խորհրդարանական ընտրություններում։ Դա իսկապես համարձակ քայլ էր, քանի որ շատ հեղինակավոր գործիչներ էին իմ մրցակիցները, բայց ես հաղթեցի, ընդ որում ռեկորդային ցուցանիշով։ Դա ինձ համար էլ էր անսպասելի։ Կուսակիցներս գնահատեցին այդ արդյունքը ու համարեցին, որ եթե ես այդպիսի վստահություն եմ վայելում, ուրեմն արժանի եմ նաև կուսակցությունը ղեկավարելու պատվին։ Համագումարի պատվիրակների ճնշող մեծամասնությունը իմ օգտին քվեարկեց։ 1 տարի անց ինձ առաջադրեցին խորհրդարանի նախագահի պաշտոնում։ Այդպես ես դարձա երկրի երկրորդ դեմքը։ 2011-ին կրկին պատգամավոր ընտրվեցի, բայց խորհրդարանի նախագահի ընտրություններում զիջեցի մրցակցիս ընդամենը 1 ձայնով։ 2016-ի ընտրություններում թեկնածությունս չառաջադրեցի։ Կարծում եմ ժամանակն է երիտասարդ գործիչներին տեղ տալու։ Չէ որ ինձ էլ ժամանակին տեղ են տվել, երբ ես երիտասարդ էի, բայց դա չի նշանակում, որ ես քաղաքական ամբիցիաներ չունեմ։ Ես վստահ եմ, որ ձեր քաղաքական կարիերան դեռ մեծ ապագա ունի, ամեն ինչ դեռ առջևում է։ Ինձ հետաքրքիր է մեկ այլ բան, երբեք ձեր հակառակորդները, մրցակիցները չեն օգտագործել ձեր դեմ ձեր էթնիկ պատկանելիությունը, երբեք չեն ասել, ինչպես մենք կարող ենք հայի ընտրենք մեր երկրում երկրի երկրորդ անձ, կամ կուսակցության առաջնորդի դերը ստանձնել մի մարդու, որը հույն չէ։ The simple people. I mean the society. Սովորական հասարակ մարդիկ երբեք խնդիր չեն տեսել իմ հայ լինելու մեջ։ Կիպրոսը ազատ երկիր է։ Այստեղ մարդկանց դատում են իրենց արած գործով, այլ ոչ թե էթնիկ ծագումով։ Բայց քաղաքականության մեջ երբեմն հակառակորդները գոտկատեղից ցած արգելված հարվածներ են հասցնում։ Ինձ հետ էլ նման դեպքեր պատահել են։ Ոմանք իսկապես փորձել են ծագումս իմ դեմ օգտագործել։ Ականջիս երբեմն հասնում էին իմ հասցեին արվող ոչ կոռեկտ արտահայտություններ։ Ասում էին թող այդ հայը գնա Հայաստանում նախագահ դառնա, այլ ոչ թե Կիպրոսում։ Ցանկացած երկրում կգտնվեն հիմար մարդիկ, որոնք այդպիսի անհեթեթ բաներ կարող են ասել։ Ես ուրախ եմ, որ Կիպրոսում նման մարդիկ շատ քիչ են։ Ես երբեք չեմ թաքցրել, որ հայ եմ ու միշտ զբաղվել եմ հայկական խնդիրներով։ Դեռևս պատանի ես թղթակցում էի տարբեր թերթերի հետ քաղաքական թեմաներով նյութեր էի գրում, ու իմ առաջին հոդվածը նվիրված էր հայոց ցեղասպանությանը։ Ես ընդամենը 17 տարեկան էի, ապրիլի 24-ն էր։ Վաղ առավոտյան թերթը ձեռքիս եկա տատիս մոտ ու ասացի. «Հիշում ես, դու ինձ պատմում էիր, թե ինչ են արել թուրքերը նախնիներիդ հետ։ Ես կանեմ այնպես, որ քո պատմածի մասին Կիպրոսում բոլորը կիմանան»։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։
Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետ ներսենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Թե լինելով կուսակցական գործիչ եւ թե ազգային ժողովի նախագահ եղած ժամանակ Մարիոս Կարոյանը միշտ ուշադրություն է դարձրել հայկական թեմաներին։ Խորհրդարանում ու տարբեր այլ ամբիոններից նա բազմիցս խոսել է այն մասին, որ Եվրամիությանը Թուրքիայի անդամակցության հարցում նախապայմաններից մեկը պետք է լինի Անկարայի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը։ Որպես խորհրդարանի падգամավոր Կարոյանը մասնակցել է հայոց ցեղասպանությունը ժխտելու քրեականացման մասին օրինագծի մշակմանը։ Ընդունված օրենքի համաձայն ցեղասպանության ժխտումը հանցանք է, որի համար Կիպրոսում դատապարտում են մինչև 5 տարվա ազատազրկման կամ 10,000 եվրո տուգանքի։ Գնահատելով համահայկական խնդիրների լուծման ուղղված Կարոյանի ջանքերը, Կիլիկիո հայոց կաթողիկոս Արամ Առաջինը պարգևատրել է նրան ասպետ շքանշանով։ 2009-ին Կարոյանին հայ համայնքը տարվա մարդ էր հռչակել։ Ես պատկերացնում եմ ինչ ոգևորություն էր հայ համայնքում, երբ դուք ընտրվեցիք խորհրդարանի նախագահ, Կիպրահայ համայնքը թեև մեծ չէ, բայց բավական հեղինակավոր է, ինչ համբավ ունեն այս երկրում մեր հայրենակիցները։ I have to say that Ես միշտ հենվել եմ Կիպրոսի հայ համայնքի վրա, օգտվել եմ հայերի աջակցությունից։ Հայրենակիցներս կողքս են եղել դժվար պահերին։ Պատճառներից մեկը, որ ես մտադիր չեմ հեռանալ քաղաքականությունից, հայ համայնքի առջև ունեցած իմ պատասխանատվությունն է։ Թեև ես միայն հորս կողմից եմ հայ, ու հայերեն գրեթե չեմ խոսում, ինձ համարում եմ հայ համայնքի մասնիկը։ Իսկապես զգացել եմ, որ իմ խորհրդարանի նախագահ ընտրվելը օգնել է Կիպրոսահայերին համախմբվել։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր։ Հայերը Կիպրոսում թիմով են առաջ գնում։ Ես արդեն պատմել եմ, որ Այմա ֆուտբոլային ակումբում խաղում էի Վարդգես Մահտեսյանի հետ։ Ես ու նա միաժամանակ խորհրդարանի պատգամավոր դարձանք։ Ես դեմոկրատական կուսակցությունից էի առաջադրվել, իսկ նա հայկական կրոնական խումբն էր ներկայացնում։ Ես նրան էի ամեն կերպ աջակցում, ինքն էլ ինձ, ու իրար օգնելով երկուսս էլ հաջողության հասանք։ Դա լավ օրինակ է։ Հայերը միշտ իրար պետք է օգնեն։ Հայերը Կիպրոսում շատ լավ համբավ ունեն։ Մեզ այստեղ հարգում են ու գնահատում, մեր պատմությունը գիտեն, մեր ինքնությունը պահպանելու բոլոր հնարավորությունը ունենք։ Հայերը Կիպրոսում դեռ վաղ միջնադարից են ապրում։ Հայ-կիպրական հարաբերությունները առավել ակտիվացան, երբ 1187 թվականին Կիլիկիայի հայոց թագավորությունում իշխանության եկավ Լուսինյանների դինաստիան, որի ներկայացուցիչները իշխում էին նաև Կիպրոսում։ Հայերը այդ տարիներին Կիպրոսում մեծ ազդեցություն ունեին։ Կիլիկիո թագավորության անկումից հետո հայերից շատերը տեղափոխվեցին Կիպրոս։ Հայերի նոր հոսքը կղզի տեղի ունեցավ արդեն մեծ Եղեռնի ժամանակ։ 1974 թվականի թուրքական ներխուժման օրերին կիպրահայերը հավասարաչափ կիսեցին հույների հետ պատերազմի ողջ փորձությունները։ Կղզու հյուսիսում բնակվող մեր հայրենակիցները երկրորդ անգամ փախստական դարձան։ Կիպրոսի իշխանությունները չափազանց հոգատար են հայերի հանդեպ, թեև մեր հայրենակիցները երկրի բնակչության ընդամենը 0,3% են կազմում, հայկական կրոնական համայնքին խորհրդարանում առանձին падգամավոր ունենալու իրավունք է տրված։ Մայրաքաղաք Նիկոսիայում կա Հայաստան կոչվող փողոց, այնտեղ է գտնվում առաջնորդարանը։ Սուրբ Աստվածածին Մայր եկեղեցին կառուցվել է 1981 թվականին Կիպրոսի կառավարության աջակցությամբ։ Լիմասոլում ու Լառնակայում եւս կան հայկական եկեղեցիներ, որոնց կից ազգային վարժարաններ են գործում։ Կղզու բռնագրավված հատվածում գտնվող երկու հայկական տաճարները չեն գործում։ Կիպրահայերը տարին մի քանի անգամ ուխտագնացություն են կազմակերպում դեպի այդ սրբավայրերը։ Անգարոյան խորհրդարանը քրեականացրեց հայոց ցեղասպանության ժխտումը եւ այդ օրինագիծը ներկայացրեց ձեր կուսակցությունը։ Արդյոք չմեղադրեցին, թե Կարոյանը չարաշահում է իր լիազորությունները եւ ծառայեցնում է այդ լիազորությունները, այդ պաշտոնը իր համայնքին։
We didn't have any kind of difficulties to Հայոց ցեղասպանության ժխտումը քրեական հանցագործություն ճանաչելու մասին օրինակիցը պաշտպանեցին խորհրդարանի բոլոր խմբակցությունները։ Դա բացառիկ դեպք էր, երբ առանց քննարկումների հաջողվեց լիարժեք համաձայնության հասնել։ Ես դեռ խորհրդարանի նախագահն էի, երբ այդ փաստաթղթի մշակումը սկսվեց, բայց ընդունվեց այն, երբ արդեն շարքային պատգամավոր էի։ Ես ու պարոն Մահտեսյանը այդ հարցում իհարկե ակտիվ ենք եղել, բայց ոչ մեկի մտքով անգամ չէր անցնում մեղադրել մեզ Կիպրոսի ազգային շահը մեր էթնիկ շահերին ծառայեցնելու մեջ։ Այդպիսի բան լինել չէր կարող, քանի որ Կիպրոսում շատ լավ գիտեն, թե ինչ է եղել 1915 թվականին։ Կիպրոսում շատ լավ գիտեն, թե ինչ է իրենից ներկայացնում ցեղասպանությունը ժխտող Թուրքիան։ Կար ժամանակին այդպիսի նախաձեռնություն միավորելու տարբեր երկրների խորհրդարաններում ներկայացված հայազգի պատգամավորներին եւ անցած տարի անգամ պետք է գումարվեր այդպիսի մի ժողով Երևանում եւ գիտեմ որ ձեզ նույնպես ներգրավելու առաջարկ կար երբեք շփվել եք տարբեր այլ երկրների խորհրդարաններում ներկայացված հայազգի պատգամավորների հետ նրանց հետ համատեղ ինչ որ նախաձեռնություններ երբեք քննարկվել եք Yes. I had many contacts. Այո, ես առնչվում եմ տարբեր երկրների խորհրդարաններում օրինաստեղծ գործունեությամբ զբաղվող հայերի հետ։ Նրանք քիչ չեն։ Ես մտերիմ եմ Պատրիկ Դևեջյանի հետ։ Մենք հաճախ հանդիպում ենք տարբեր միջազգային ֆորումներում։ Նրան նաև Կիպրոսում եմ հյուրընկալել։ Բնական է, որ հանդիպելիս խոսում ենք նաև հայկական խնդիրների մասին։ Միասին մտածում ենք, թե ինչ կարող ենք անել Հայաստանին օգտակար լինելու համար։ Հարաբերություններ ունեմ նաև Լիբանանի խորհրդարանի ու կառավարության հայ անդամների հետ։ Տարբեր երկրներում ազդեցություն ունեցող ազգությամբ հայ քաղաքական գործիչներին համախմբելը լավ գաղափար է։ Եթե մենք միասնական լինենք, կկարողանանք լոբիզմի համար լուրջ հնարավորություններ ստեղծել։ Պետք է գտնել այդ մարդկանց ու համախմբել։ Գիտեմ, որ ձեր հաղորդումը հենց այդ նպատակն է հետապնդում։ Հաստատ ինձնից լավ գիտեք, թե որ երկրում քանի հայ նախարար կա ու թե ումից ինչ մասնակցություն կարող ենք ակնկալել։ Ուրեմն դուք էլ օգնեք հայտնաբերել այդ մարդկանց։ Աշխարհի բազմաթիվ երկրներում քաղաքական վերնախավերում կան ազդեցիկ հայեր, որոնք պատրաստ են իրենց կարողությունները օգտագործել նաև համահայկական նշանակություն ունեցող հարցերի լուծման համար։ Օտար երկրներում պաշտոն զբաղեցրած ամենաբարձրաստիճան հայը Էմիլ Լահուդն է։ Նա 2 անգամ Լիբանանի նախագահ է ընտրվել։ Հենց նրա կառավարման օրոք երկրի խորհրդարանը պաշտոնապես ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Ֆրանսիայի Օդեսեն նահանգի ղեկավար Պատրիկ Դևեջյանը 6 անգամ հաղթել է ազգային ժողովի ընտրություններում։ Նիկոլա Սարկոզիի օրոք եղել է իշխող հանուն ազգային շարժման կուսակցության գլխավոր քարտուղարը։ Զբաղեցրել է տեղական կառավարման, արդյունաբերության, տնտեսական զարգացման նախարարական պաշտոնները։ Մեր հայրենակից Փոլ Իգնատիուսը ԱՄՆ նախագահ Լինդոն Ջոնսոնի վարչակազմում ռազմածովային նախարարի պաշտոններ զբաղեցրել։ Նրա իրական անունը Իգնաթոսյան էր։ Եղել է նաև Պենտագոնի պետի տեղակալը։ Արթուր Չիլինգարովը 5 անգամ Ռուսաստանի Պետդումայի պատգամավոր է ընտրվել, 2 անգամ դարձել է սենատոր, 10 տարի շարունակ եղել է Պետդումայի փոխնախագահ ու իշխող Եդիная Ռոսիա կուսակցության խորհրդարանական խմբակցության առաջին փոխնախագահ, Ռուսաստանի հայերի միության վարչության անդամ է։ Ռումինահայ սենատոր երկրի հայերի միության նախագահ Վարուժան Ոսկանյանը աջ ուժերի դաշինք միավորման համահիմնադիրն է, 6 անգամ հաղթել է խորհրդարանական ընտրություններում, տարբեր կաբինետներում եղել է ֆինանսների, էներգետիկայի, էկոնոմիկայի եւ առևտրի նախարար։ Լիլիամ Քեչիչյանը Ուրուգվայի կառավարության անդամ է, իշխող Լայն ճակատ կոալիցիայի առաջնորդներից մեկն է, երկրի զբոսաշրջության ու սպորտի նախարարի պաշտոնն է զբաղեցնում։ Ուկրաինայի ներքին գործերի նախարարի պորտֆելը կրող Արսեն Ավակովը երկրի 3 ամենաազդեցիկ դեմքերից մեկն է համարվում։ Եղել է խորհրդարանի պատգամավոր ու նահանգապետ։ Գերագույն Ռադայում հայոց ցեղասպանությունը ճանաչելու մասին օրենքի նախագիծ է հեղինակել։ Նազիրա Շարահ Սարգիսը Սիրիայի բնապահպանության նախարարն է։ Նա նաև հեղինակավոր գիտնական է։ 2 հայ կա Լիբանանի կառավարությունում։ Ավետիս Կիտանյանը туриզմի նախարարն է։ Ժան Օհասապյանը կանանց հարցերով պետնախարարը։ Ազգությամբ հայ օտարերկրյա ազդեցիկ պետական գործիչներին միավորելու փորձերը առայժմ համակարգված չեն։ Պարոն Գարոյան, ես գիտեմ, որ դուք 2 անգամ եղել եք պատմական հայրենիքում, առաջին անգամ պաշտոնական այցով, երբ խորհրդարանի նախագահն էիք, երկրորդ անգամ ուղեկցեցիք երկրի նախագահին ցեղասպանության 100-ամյակին նվիրված միջոցառումներին մասնակցելու։ Ինչ տպավորություն թողեց ձեզ վրա Հայաստանը եւ արդյոք մտադիր եք կրկին այցելել։ In 2010
Առաջին անգամ Հայաստան այցելեցի 2010 թվականին, շատ տպավորիչ այց էր։ Գիտակցում էի, որ գալիս եմ մի երկիր, որի հետ կապված եմ արմատներով։ Զգում էի, որ ինձ շրջապատում են մարդիկ, ովքեր շատ նման են ինձ։ Նրանք շատ ջերմ են ու հոգատար, դա անմոռանալի էր։ Անմոռանալի էր նաև ելույթը, որ ես ունեցա Հայաստանի ազգային ժողովում։ Ես ազգությամբ հայ օտարերկրյա ամենաբարձր պաշտոնյան էի, ով երբևէ հանդես է եկել հայոց խորհրդարանում։ Տարօրինակ զգացում էր, ես օտար երկիր էի ներկայացնում, բայց ինձ հյուր չէի զգում։ Երկրորդ այցելությունս էլ ավելի զգացմունքային էր։ Այն, ինչպես դուք ասացիք, կապված էր հայոց ցեղասպանության 100-ամյակի միջոցառումների հետ։ Ես ուղեկցում էի Կիպրոսի նախագահ պարոն Անաստասիադիսին։ Նա օտարերկրյա 3 ղեկավարներից մեկն էր, ով ապրիլի 24-ին եկել էր Երևան, Եղեռնի զոհերի հիշատակը հարգելու ու Հայաստանին աջակցություն հայտնելու։ Ես շատ եմ սիրում Հայաստան գալ, քանի որ այդ երկիրը իմ մասնիկն է։ Հաջորդ անգամ գալու եմ տիկնոջս ու զավակներիս հետ։ Ուզում եմ նրանց ծանոթացնել նախնիներիս հայրենիքին։ Ուզում եմ, որ իրենք էլ սիրեն Հայաստանը, ինչպես ես եմ սիրում։ Այ երեխաների մեջ ձեր հայկական ինքնությունը կա, ես գիտեմ, որ ձեր 3 տիկնանցից ոչ մեկը հայ չէ, բայց ձեր երեխաները իրենց հայ համարում են։ Իհարկե, թեև նրանց արյան ընդամենը 25%-ն է հայկական, նրանք իրենց հայ են համարում։ Ես աշխատում եմ խրախուսել նրանց այդ զգացումը։ Պատմում եմ հայերի մասին։ Նրանք հայոց պատմության մասին գրքեր են կարդում, ֆիլմեր են դիտում, ինձ հաճախ հարցեր են տալիս Հայաստանի մասին։ Մանավանդ որդիս, ով ուզում է քաղաքականությամբ զբաղվել։ Նա տարված է հայկական հարցով ոչ պակաս քան ես։ Պարոն Կարոյան, եթե հարցնեմ, դուք երջանիկ մարդ եք, ինչ կպատասխանեք։ Ես ինձ երջանիկ եմ համարում, քանի որ հրաշալի ընտանիք ունեմ։ Երջանիկ եմ, քանի որ Աստված ինձ հնարավորություններ է տվել, որոնց զգալի մասը ես իրագործել եմ։ Երջանիկ եմ, քանի որ հավատարիմ ընկերներ ունեմ։ Երջանիկ եմ, քանի որ իմ երկիրը, Կիպրոսը, բոլոր չարակամների ջանքերին հակառակ շարունակում է զարգանալ։ Երջանիկ եմ, որ պատկանում եմ մի ազգի, որին բոլորը հարգում են ու որը մեծ ապագա ունի։ Միթե դա բավական չէ, որ մարդ իրեն երջանիկ համարի։ Իսկ եթե հարցնեմ, որն էր ձեր կյանքի ամենաերջանիկ օրը։ Դրանք շատ են եղել իմ կյանքում։ Կդժվարանամ միայն մեկը առանձնացնել, բայց վստահորեն կարող եմ ասել, որ կյանքիս ամենահաճելի օրերից մեկը ես Հայաստանում եմ անցկացրել։ Ես իսկապես ինձ երջանիկ զգացի, երբ առաջին անգամ Հայաստան եկա։ Դե իհարկե կյանքիս լավագույն օրերն են նաև զավակներիս ծնվելու օրերը։ Պարոն Գարոյան, դուք երջանկանալու 2 շատ հեշտ տարբերակ թվարկեցիք, հա մեկը լինել հայրենիքում, երկրորդը լույս աշխարհ եւս մի հայի բերել։ Այդ երկուսն էլ շատ հեշտ է անել եւ մաղթում եմ, որ այդ երկուսն էլ շատ շուտ անեք։ Հաջողություն ձեզ։